Բարև հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Երևանի ավականու անդամ բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Քրիստինա Վարդանյանին։ Բարև Տիկին Վարդանյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավեր ընդունելու համար։ Գարուն է եկել եւ Երևանի գարնանային խնդիրները ձեր ուշադրության կենտրոնում են։ Երեկվանից արդեն Երևանի բակերում եւ փողոցներում մեկնարկել է ծառերի էտը, ես նույնիսկ այսօր տեսա, որ դուք տեսանյութ եք տեղադրել ձեր էջում եւ կարծես թե դժգոհություններ հեռացնում են չորացած եւ վթարային ճյուղերը, բայց ամեն դեպքում էտի հետ կապված դուք միշտ ունեցել եք ձեր տեսակետը, որ խորը էտը վնասում է ծառը եւ պետք է մասնագետները այդ ամենով զբաղվեն, որպեսզի չվնասեն ծառը։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչ է կատարվում Երևանի փողոցներում, ընդ որում հայտարարվեցին, որ կան ծառեր, որոնք ընդհանրապես պետք է հեռացվեն, ոչ թե միայն ճյուղերի հեռացումով է ավարտվելու ամեն ինչ։ Մի խոսքով, այս տարի ինչպես է կատարվում, այդ կանաչապատողները որքանով են բարեխիղճ պատրաստ կատարելու իրենց աշխատանքները։ Վերջին տարիներին 23 եւ 24 թվականներին գարնան սկիզբը միշտ այնց տագնապով եմ ես սպասում, որովհետեւ այն զանգվածային ծառահատումները, որոնք որ իրականացան Երևան քաղաքում, անթույլատրելի էին բոլոր տեսանկյուններից, սկսած ծառերի ապահովվածության մասով Երևան քաղաքում եւ այն մեթոդաբանությամբ, որը որ կիրառվեց այս խնդիրը լուծելու համար։ Այո, էջում տեղադրել էի այսօր նաեւ նոր սկսած աշխատանքները, տեղադրել էի նաեւ փոքրիկ հոլովակ նախորդ տարի դեռ պատրաստած, որտեղ որ այն մարդիկ, որոնք որ 2015 թվականին այն ժամանակվա Երևանի քաղաքապետին համոզում էին եւ որովհետեւ նաեւ բնապահպանական խորհրդի քաղաքապետին կից անդամներ էին, նրանք հորդորում էին, որ թեղիները բուժելու նպատակով պետքա խոր էտ իրականացնել եւ ուրիշ տարբերակ չկա։ 2023-24 թվականին արդեն Տիգրան Ավինյանին համոզում էին, որ ժամանակին ով ոնց ասես եկավ ծառերը էտեց եւ դրա համար խորետ արեցին եւ ծառերը զանգվածային խնդիրներ ունեն Երևանում։ Հիմա պարզ չի, այս մարդիկ այսօրվա գլխավոր դենդրոլոգը կանաչապատման հողակի գիտատեխնիկական խորհրդի նախագահը Ժիրայր Վարդանյանը, ով եւս հոլովակի մեջ կա եւ հորդորում է, որ պետք է բուժել ծառերը խոր էտի միջոցով։ Այսինքն այսօր ինչ տեղի ունեցավ, որ նույն մարդիկ ասում են, որ մենք հատում ենք զանգվածային ծառերը Երևան քաղաքում եւ ընդհանուր ոչ միայն թեղիները, այլ նաեւ հացենիները Մոսկովյան փողոցում հիմնականում հացենի ծառատեսակ էր, որ կտրեցին։ Ինչ տեղի ունեցավ եւ ով է պատասխան տալու։ Երբ որ դուք այն ժամանակ ասում եք, որ դուք բուժում եք ծառերը խորետով, հիմա դուք ասում եք դա է հետևանքը, որ ծառերը վնասվեցին եւ մենք ունենք Երևանում այս զանգվածային վարակի հարցը։ Գիտեք, խոր էտի վերաբերյալ ամբողջ գիտական միջազգային գրականությունը բազմաթիվ փաստեր ունի եւ սա այն մեթոդաբանությունն է, որը ուղղակի արգելված է բազմաթիվ պատճառներով, սկսած նրանից, որ ծառերին մենք զրկում ենք ֆոտոսինտեզի հնարավորությունից, այսինքն ծառերը սով են մատնվելու, մենք բացում ենք հսկայական վերքեր, ինչի հետևանքով մանրեների, սնկերի ներթափանցում լինելու եւ մենք ունենալու ենք վարակ եւ սա ծառերի համար դատավճիռ է, մենք ունենալով Երևանում շատ ծանր օդի աղտոտվածություն, նաեւ սաղարթից զրկելով ծառերը, մենք փողոցները որպես բնակչության առողջության պահպանության առաջին շերտ մենք զրկում ենք սաղարթից, այսինքն այս ֆունկցիաները չեն իրականանում։ Եվ տասնյակ այլ խնդիրներ պայմանավորված նրանով, որ երբ որ մենք զրկում ենք ծառերը այդ սաղարթից եւ նման մեթոդաբանություն ենք կիրառում, մենք առողջ բույսը դարձնում ենք հաշմանդամ եւ մենք ինքներս արհեստականորեն այդ ծառը սարքում ենք վթարային, ինչի մասին բազմաթիվ գիտական գրականություն կա, որովհետեւ ընդհանուր սաղարթի միջև կապը արդեն ընդհատված է եւ սրանք հարազատ ծառի կմախկային ճյուղերը չեն եւ այդ ծառը երբեք տեսակին բնորոշ սաղարթ այլևս չի ունենալու։ Եվ գիտեք, երբ որ մենք Երևանից դուրս են գալի, Հայաստանից դուրս են գալի եւ եվրոպական երկրներ ենք գնում, առաջինը ինչ աչք կա զարթնում իրենց գեղեցիկ ծառերի այդ սաղարթների ձևը, ինչը մենք Երևանում չունենք։ Դրա համար նաեւ հայտարարեցին, ես լսեցի, որ Ամիրյան փողոցներում, մի շարք փողոցներում կրկին պատրաստվում են ծառերի զանգվածային հատումներ իրականացնել։ Ես ուղղակի զարմանում եմ, ինչպես կարելի է լսել միայն այդ գիտնականների խումբը, որը որ մի մասը ներգրաված է նաև քաղաքապետարանի աշխատանքի մեջ, այսինքն անմիջապես ենթականերն են այս մարդկանց գրչով կատարած որոշումը հակասում է
Քեմբրիջի համալսարանից մեր ստացած պատասխանին, որ զանգվածային հատումները անթույլատրելի են հարավային քաղաքում, եւ Քեմբրիջից մենք ստացել ենք Cavendish լաբորատորիայից պատասխանը, այսինքն սա այն լաբորատորիան է, որը աշխարհին տվել է 30 Նոբելյան մրցանակագիր, այսինքն մենք չենք լսում իրանց։ Մենք չենք լսում նախկինում Ֆրանսիայի լանդշաֆտային ճարտարապետության ասոցիացիայի նախագահին, ով միևնույն ժամանակ ուրեմն ՅՈՒՆԵՍԿՕ-ի գիտխորհրդի անդամ է։ Մենք չենք լսում Եվրոարբորիստների միության միակ ներկայացուցիչը Ռուսաստանում այդ ծառերի փորձագիտական կենտրոնի տնօրենին պարոն Պալչիկովին, այս միակ կազմակերպությունն է, որը ԱՊՀ տարածքում իրավունք ունի եվրոպական նմուշի սերտիֆիկատներ տա ծառերի հետ կապված աշխատանքների կրթական ծրագրերի մասով նաև։ Այսինքն մենք ում չենք լսում։ Իսկ միգուցե ես կարծում եմ միգուցե այս մարդիկ պետքա վերապատրաստվեն եւ այս մարդկանց մեջ ովքեր են ծառաբանները, ովքեր են քաղաքային կանաչապատման առողջապահական տեսանկյունից, չէ՞ որ քաղաքում ծառերը դա գեղեցկության մասին չի, քաղաքում ծառերը տնկում են բնակչության առողջությունը ապահովելու համար եւ երբ որ դուք անում եք նման տիպի միջամտություններ, այն էլ փողոցի երկայնքով, սա նշանակում է, որ ամենապարզ օրինակը հուլիս ամսին մեր տրանսպորտի արտակարգ բարեփոխված պայմաններում մեր քաղաքացիները կանգ առում 30 րոպե պետք է արևահարվեն, արևային հարված ստանան 40 աստիճան ջերմաստիճանի պարագայում, երբ որ ստվերացում մի հատված չկա։ Փողոցների ծառերը դա օդափոխության միջանցքներ են, դա քաղաքի բնական կմախքն է, դուք ձեռ եք տալի կմախքին եւ մեզ ասում եք սպասեք մի 10-15 տարի մինչեւ այս ծառերը կմեծանան կամ քաղաքապետը եթերում ասում է, որ այդ ինչ պարարտանյութեր եք տալիս ծառերը արդեն հասել են նույն ծառերի հատված ծառերի չափսերին, ոնց կարելի է նման բաներ ասել, ես չեմ հասկանում։ Նույնիսկ մտածում եմ, որ երևանցիները չեն տեսնում, այդ փողոցներով չեն քայլում, իրանք այդ խնդիրների հետ չեն առնչվում։ Մանավանդ Երևանի այնպիսի աղետալի էկոլոգիական վիճակի պարագայում, որի մասին խոսում են բոլորը։ Արդեն հիմա Երևանի քաղաքապետն էլ չի ասում, որ օդի աղտոտվածությունը լեգենդ է, այլ հանձնարարական է տալիս ռազմավարական ծրագիր գրելու հետ կապված։ Միգուցե ավելի շուտ էր դա պետք անել մեկ եւ երկրորդը, եթե կարիք կա ռազմավարական ծրագրի, առաջին հերթին սակավ կանաչ ֆոնդն է պետք պահել եւ փայփայել ամեն ծառը այն ինչ որ անում էինք մենք ժամանակին եւ մենք սկսեցինք բուժական զանգվածային աշխատանքները իրականացնել եւ այսօր մենք ունենք արտակարգ արդյունք նույն Թումանյան փողոցում այն հատվածում որտեղ որ ծառերը չեն հատվել ես բազմիցս իմեջում հանրայնացրել եմ որ ծառերը գտնվում են արտակարգ լավ վիճակում եւ մենք այն ժամանակ զգուշացնում ենք որ եթե մեր ջանքերը ապարդյուն լինեն մենք ստիպված ենք լինելու որոշակի տարածքներում անել եւ ծառերի հատումներ, բայց մենք ոչ մի հատում չենք արել։ Մենք արել ենք պիլոտ նախագիծ ուսումնասիրելու համար, որովհետեւ այս աշխատանքը գիտական աշխատանքը չի կարելի մտնել տարածք եւ միամոմենտ զրկել ծառերով, որովհետեւ սա եւ բնակչության խնդիրն է առողջության, սա եւ կենսաբազմազանության խնդիրն է, սա տասնյակ իր հետ փոխկապակցված խնդիրներով լի մի ոլորտ է, որը անմիջապես հենց կոմունալ հիգիենան է բնակավայրերի կանաչապատում ցավոք այդ մասնագետների շրջանում հանրային առողջապահության ներկայացուցիչ ով այս խնդրով երբևիցե զբաղվել է եւ ունի գիտական աշխատանքներ եւ դա նրան իրավունք է տալի քաղաքային կանաչապատման մասին խոսել մենք ցավոք սրտի ես կազմում համենայն դեպս չեմ հանդիպել եւ չեմ տեսել եւ նույնիսկ այն մարդիկ որոնք որ այսօր Երևանի ծառերի համար պատասխանատվություն են կրում ես չեմ տեսել այդ մարդկանց շրջանում գետ մեկի ով դենդրոլոգիական ինչ որ մի հետազոտություն է արել ով ունի գիտական աշխատանքներ որտեղ ապացուցում է որ այստեղ մենք խնդիրներ ունենք ծառերի հետ կապված, ինչ որ գիտական ուսումնասիրություն այդ ծառերի վերաբերյալ եւ գիտական աշխատանքներ չկա, ես շատ երկար ժամանակ ուսումնասիրել եմ, որ գտնեմ նաեւ պատճառները մի շարք այլ գիտնականների հետ արդեն ոչ Հայաստանի Հանրապետության եւ մենք ճիշտ ասած նույնիսկ զարմացած էինք բոլորս, որ որևիցե աշխատանք նույն ագրարային համալսարանի ներկայացուցիչների շրջանում վերջին 30 տարվա ընթացքում չկան եւ մենք երբեք չենք լսել, որ այդ մասնագետները մեկ անգամ գոնե ասեն, որ խոր էդ իրականացնել չի կարելի, այլ այդ մասնագետներն էին խրախուսողը Երևանի քաղաքապետին նախկին եւ ներկայիս, որ ծառերի խոր էդը դա բուժական մեթոդաբանություն է, մի բան, ինչից ուղղակի ապշեցին միջազգային մասնագետները, որ մեր մոտ գտնում են, որ ծառերի խոր էդը դա բուժական միջամտություն է։ Տիկին Վարդանյան, տեսեք, 3 ռեպորտաժ էին պատրաստել եւ բնակիչներ, որ իրենք են ինչ որտեղ առաջարկում այսինչ ծառը հեռացնել, որտեղ կամ ծառը ծերացել է կամ իրենց ամեն դեպքում իրենց համար հարմարավետ չէ այդ ծառի ներկայությունը։
Գիտեք, մեր բնակիչները պետք է հասկանան, որ ծառը քաղաքում բնակչի հետ համաձայնեցնելու խնդիր չի։ Փողոցների ծառերի մասին է խոսքը գնում։ Փողոցների ծառերը խիստ սանիտարահիգիենիկ պահանջներին համապատասխան տնկվում են, վերատնկվում են, փոփոխություններ են արվում, հաշվի առնելով այն էկոպահանջները, որոնք որ քաղաքը ունի, որովհետև քաղաքում ծառը մենք սպասարկում ենք քաղաքապետարանը միջոցներ է ծախսում հարկատուների, ծառը բուժելու, սրսկելու, պարտասնելու, էտելու եւ այլն, տասնյակ միջոցառումներ, որը իրականացնում է։ Եվ ծառն էլ իր հերթին ծառայություն է մատուցում քաղաքին, էկոծառայությունների տեսքով։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ ժամանակին թեղին տնկել են Երևանում, որովհետեւ ծառերի մեջ փոշի նստեցման ունակությամբ այդ ծառատեսակը առանձնանում է հատուկ հատկանիշներով։ Եվ դրա համար են այդ ծառատեսակը վերցրել, որովհետեւ Երևանը հարավային քաղաք է, դրա համար ընդունված է փողոցներում տնկել լայնասաղարդ ծառատեսակներ, այլ ոչ թե փոքրիկ գաճաճ, այդ նույն Սայաթ Նովայում, երբ որ թեղիները հատեցին, նրանց փոխարեն տնկել են գնդաձև սոսիներ, բայց գունդա լինելու փոքրիկ, այսինքն ձևավորված սաղարդ, պարտադրված, բայց մեզ դա չի պետք, մեզ պետք է մեծ ստվերային ծածկ, որովհետև արևի ճառագայթները ջերմային ստրես են առաջացնում, արևին ճառագայթները առաջացնում են ուլտրամանուշակագույն այդ ինտենսիվ նաև խնդիրը, որը քաղցկեղածին իր բնույթով, ջերմային ստրեսը բերելու է ինսուլտների, ինֆարկտների ավելացմանը, որովհետև մարդը ջրազրկվում է շոքին եւ արյան մածուցիկությունն է ավելանում, արյան մղման գործընթացն է սրտամկանի կողմից դժվարանում ավելի եւ այդ տրոմբոզների հավանականությունը ավելի մեծանում է։ Այսինքն կանաչապատումը քաղաքում լուծում է առողջապահական խնդիրներ, երբ որ մենք լինենք բակային տարածքում, երբ որ մենք լինենք այգիներում, պուրակներում, ինչ որ այսպիսի տարածքներում, մենք այստեղ կարող ենք տնկել տարբեր ծառեր, որոնց ոչ թե սանիտարական հիգիենիկ հատկանիշն է տվյալ դեպքում շեշտադրված, այլ նրանց դեկորատիվ էսթետիկ հատկանիշները։ Եվ երբ որ ասում են, որ Մոսկովյանում մենք տնկեցինք սակուրա, եւ դուք տեսեք, մենք տուրիստները գալու են եւ մեր քաղաքացիները նաեւ այստեղ անելու են սելֆիներ, եւ ասում էր գլխավոր դենդրոլոգը, ես ուղղակի զարմանում եմ, ինչպես կարելի է առաջնորդվել նման հայտարարություններով փողոցը սելֆիների համար չի, սելֆիներ անելու համար կա համապատասխան տարածք, իսկ փողոցը դա նաև բավական վտանգավոր տարածք է բոլոր նշած այդ իմ խնդիրների տեսանկյունից։ Իսկ սակուրաներով հիանալու համար Ճապոնիայում հիմա ծաղկումն է ծառերի եւ Խանամի առանձին նրանք մշակույթ ունեն, որ ամբողջ աշխարհն է գնում այնտեղ հիանալու համար այդ հատկանիշներով։ Իսկ մեզ պետք է խնդիրը Մոսկովյան փողոցում, որ էկոծառայությունների առումով ծառերը լուծեն եւ մնացած բոլոր փողոցներում հարցը չի վերաբերվում մենակ սակուրային, ամենևին խնդիրը վերաբերում մնացած բոլոր նաև ընտրված ծառատեսակներին, որոնք նույն ձիակաս կա հիմա եվրոպական երկրներում շատ մեծ վարակ է այդ բույսի եւ նրանք ուղղակի խնդիր ունեն այս ծառերի հետ կարգի բերելու առումով եւ այս ծառը շատ խոնավասեր է եւ Երևանի պայմաններում ծայրային նեկրոզով է, ուրեմն ախտահարվում, ծայրերից ամբողջությամբ դեղնում է, չորանում է եւ շատ խեղճանում է։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ կլիմայի փոփոխության պարագայում առավել եւս եւ մենք պետք է բնակիչներին բացատրենք, որ հարգելիներս այս ծառերը, որոնք որ ձեր բակում ապրում են կամ փողոցում ապրում են, սրանք ձեր կյանքի վահանն են, որովհետեւ մենք չունենք օվկիանոս, չունենք ծովեր, գետեր Երևան քաղաքում, մենք ունենք շատ սակավ, 5 անգամ ավելի պակաս, ուրեմն կանաչ ֆոնդ եւ իմ համար ուղղակի տարօրինակ է, որ եթե բնակիչները պահանջում են, եթե բնակիչները պահանջեն բոլոր ծառերը հանել, այսինքն մենք բոլոր ծառերը պետք է հանենք, իհարկե ոչ, դա բնակիչների հետ համաձայնեցնելու հարց չի, դա քաղաքային մշակույթ է, դա կրթել պետք է անպայման, եթե մենք նույն հարցը գերմանացիներին տանք կամ ճապոնացիներին տանք, եկեք կտրենք ծառերը, նրանք ուղղակի կապշեն ձեր բանավեճի մակարդակից, որ ոնց կարելի է ծառերի նկատմամբ այդպիսի ուրեմն վերաբերմունք դրսևորել, չէ, որ նրանք պաշտպանության կարիք ունեն, որովհետև նրանք են գրավականը, որ մենք ապրելու ենք քաղաքում, որովհետև քաղաքը արհեստական միջավայր է եւ մեր համար միայն խնդիրներով լի տարածք է, Հյուսային պողոտան, դա բնակչության հիգիենիկ տեսանկյունից եթե մենք դիտարկենք, դա ամենավտանգավոր հատվածներից մեկն է, որովհետև այստեղ ջերմային կղզիներ են, ջերմաստիճանը շատ բարձր է, որովհետև միայն քարե տաքացող մակերեսներ են, այստեղ փոշու աղտոտվածության մասով, որովհետև քաղաքի կենտրոնն է եւ բաց լանջերից փոշին իջնելու է դեպի քաղաքի կենտրոն եւ որ տեսանկյունից էլ մենք նայենք գերկառուցապատված, օդի շարժ նախաձեռնված, այսինքն մենք այստեղ ունենք միայն խնդիրներ եւ անընդհատ ասում ենք, որ կանաչապատման պակասն է այս տարածքում կանաչը, որովհետև կանաչն է ստեղծում այն պայմանները, որ բնակիչները կարողանան, մարդիկ կարողանան
հարմար միջավայրում ապրեն, ապահովելով իրենց առողջությունը, կյանքի տևողությունը եւ որակը։ Դրա համար բնակչության հետ ուղղակի պետք է աշխատել։ Երբ որ ես քաղաքապետարանում աշխատում եմ եւ եթե բնակիչները նման հարց էին բարձրացնում, մենք ուղղակի կրթական աշխատանք էինք տանում, որի հետևանքով նրանք շնորհակալություն էին հայտնում եւ սկսում էին խնամել այդ ծառը։ Այսինքն հարցը վերաբերմունքի մեջ է։ Եթե մենք էլ, եթե գյուղատնտեսները միաձայն ասում են, որ ծառերը փողոցներում պետք է հատել, դա նույնն է, որ բժիշկները ասեն, որ պետք է էվտանազիայի ենթարկել, որովհետեւ բնակիչներին հենց հուշում Այսինքն, եւ եթե բնակիչները նաեւ բողոքում են, ասում են, որ ծառերից միջատներ են թափվում, դա ինչի հետևանք է։ Ծառը կտրելով այդ խնդիրը մենք չենք լուծում, որովհետեւ կողքը ունենք ուրիշ ծառ, որը եւս միջատներ է ունենալու եւ եւս խնդիրներ է ունենալու։ Հարցը նրանում է, որ մենք պետքա գրագետ խնամենք ծառերը, չէ՞ որ տվյալ դեպքում, եթե ոչ լոտություն լինի, մենք ինչ ենք անելու, մենք պայքարելու ենք դրա դեմ։ Այդ տվյալ դեպքում, եթե մենք մոտ օրինակ փորձենք բերենք բժշկության մեջ բերենք այդ ամենը, դա նույն հարցն է նաև բույսերի մեջ։ Դա ոչ նորագույացների հարց է, դա ոչ սիստեմային հիվանդություն է, շատ անգամ ասում են, որ բանը հոլանդական հիվանդություն է, չկա մեր մոտ հոլանդական հիվանդություն եւ պետք չի վախեցնել, հատուկ եվրոպական մասնագետներ էին մեր մոտ այստեղ վերապատրաստման բան կար, նրանք եկել էին, նայել են ծառերը եւ ծիծաղացել են, որ ինչ հոլանդական հիվանդության մասին է խոսքը գնում, հոլանդական հիվանդության ժամանակ ծառը կանգնած տեղում անմիջապես չորանում է։ Քանի հատ զանգվածային չորացած թեղի մենք ունենք Երևան քաղաքում, չունենք, որովհետև չկա այդ երևույթը։ Երևանի թեղիների խնդիրը թեղու տերևակերն է, որը առաջացել է շատ սխալ իրականացված խնամքի եւ միջատների դեմ քաղաքում զանգվածային պայքարի բացակայության հետևանքով։ Այն պահից, որ 20 թվականից հետո մենք սկսեցինք աշխատել եւ զանգվածային պայքարը սկսվեց, ծառերը անհամեմատ ավելի լավ վիճակում են եւ մենք մեզ շռայլություն ծառերի հատման ձևով իրավունք չունենք թույլ տալու։ Մենք պետքա պահպանենք եւ մենք պետքա հայտարարենք մորատորի ծառերի հատումների վրա, ինչպես իմիջիայլոց արել է Չինաստանը։ Իրանց երկրում ոչ մի ծառ չեն հատում, իրանք անում են զանգվածային տնկումներ իրենց երկրում եւ այն փայտանյութը, ինչ իրանց պետքա, իրանք բերում են այլ պետություններից, իսկ իրանց երկրում միջև վերջին պահը պայքարում են իրանց բույսերի համար, հասկանալով, որ իրանք ունեն շատ աղտոտված շրջակա միջավայր, իսկ ծառերը իրանց պետք են որպես ֆիլտր։ Եթե բնակիչը գործ չունի ծառերի հետ եւ դա ներողություն իր որոշումից չէ, աղբահանության հետ կապված ինչ կասեք Տիկին Վարդանյան։ Գարուն է, արդեն հասկանալի է ձմեռվանից հետո աղբի քանակը, աղբի որակը։ Գիտեք, իմ համար շատ տարօրինակ է, որ մենք 2019-2021 թվականին գրեթե լուծել էինք աղբահանության հարցը Երևանում եւ քաղաքը բավական մաքուր էր։ Եվ նույնիսկ նույն քաղաքացիական պայմանագիր այն ժամանակվա ուրեմն կուսակցության ներկայացուցիչները ասում էին, որ այդ խնդիրը լուծել ենք, ամեն ինչ շատ լավ է։ Ես չեմ հասկանում ինչ պատահեց, երբ որ Հայկ Մարությանը դուրս եկավ եւ Երևանը նորից ընկավ աղբահանության սկոլապտոիդ խնդրի մեջ։ Այսօր հենց ես իմ փողոցի հետ կապված հարցադրում էի նաեւ սոցիալական էջում տեղադրել, ամիսներ խնդրում ենք, որ գան մեր փողոցը ավլեն։ Ձյան մաքրման ժամանակ այդ ավազը ու հողը լցրել են եւ դա չեն մաքրում, այսինքն բնակիչը պետքա դուրս գա փողոցի երթևեկելի մասը մաքրի, ես չեմ հասկանում, որտեղ նայում ենք ունենք աղբահանության հետ կապված խնդիրներ։ Այս վերջին թանկացման այս մեթոդաբանությունը, որ մեզ ասում են, մենք չենք թանկացրել, մենք մեթոդաբանությունն ենք ավելացրել։ Իմ օրինակով ասեմ, իմ համար 13 անգամ ավելացել է գինը։ Հիմա դուք բարձրացրել եք գինը, թե ոչ։ Շատ լավ բարձրացրել եք, վճարենք։ Վճարենք ինչի համար, ինչ ծառայություն եք դուք առաջարկում ինձ որպես Երևանի բնակիչ, որի մասին ես պարբերաբար պետք է սոցիալական հարթակում հայտարարություններ անեմ, որից հետո ավրալ ռեժիմով ինչ որ պետք է գան մաքրեն, ակնկալելով, որ մենք շատ շնորհակալ ենք, որ դուք մաքրեցիք, հարցը սիստեմային լուծում երբ է ստանալու։ Երբ որ 21 թվականին կային փոշեկուլներ, որոնք մաքրում էին քաղաքը, օրերս ես հանրայնացրեցի, որ այդ փոշեկուլը ջուր չեն լցնում եւ դրա հետևանքով ավելի շատ փոշի է տարածում, քան փոշին մաքրում է։ Եվ նույնիսկ քաղաքապետը, որ հայտարարեց, որ ես ինքս էլ իմ համար էլ է տարակուսելի, թե սա ինչ աշխատանք է հարգելիներս, միգուցե դուք այդ տեխնիկայի հետ աշխատել չգիտեք։ Նույն սարքերը աշխատել են Երևանում եւ բավական լավ են աշխատել։ Ցավոք սրտի 21-ից հետո մինչև 25 թվականն ենք հիմա, քանի նոր փոշեկուլներ եք առել, որոնք որ ավելի լավ են աշխատում։ Այսինքն մենք պետքա քանակի ավելացում ստանանք եւ Երևանում այս խնդրի ավելի լավ լուծում պետքա ստանանք, բայց մենք չենք տեսնում դա։ Հենց սկսում ենք ինչ որ խոսել այս խնդրի մասին, ասում են ընդդիմությունը դժգոհություն է տարածում եւ այլն եւ այլն։ Դժգոհության մասին չի խոսքը, արգելիներս։ Քաղաքը պետքա սանիտարական համապատասխան տեսք ունենա։ Դուք ահռելի շինարարություն եք արտոնել։ Հիմա մեր նորքի լանջը
որը Երևանի պայմաններում թոքերն էին Երևան քաղաքի, դա անտառային հողեր էին։ Այն ժամանակ եկան ինչ որ իշխանություն, նրանք արեցին իրանց որոշումները, հետո դուք եկաք, ասացիք, որ դուք անելու եք այն ինչ որ մեզ է պետք, երևանցիներին է պետք, արեցիք, դա թրասնեիք այդ անօրինական որոշումները, չէ որ ոչ ոք իրավունք չուներ սեփականացներ անտառային հողերը, գնայիք այդ պայմանագրերի հետևից, ուղղեիք դա, վերադարձնեիք համայնքին այդ տարածքները, այլ ոչ թե արտոնեիք եւ 2 տարի ահռելի շինարարություն է մեր տարածքում եւ այդ ամբողջ շինարարությունը սպասարկող մեքենաների հետևից քաղաքացիները պետքա դուրս գան ավլեն փողոցները, այսինքն չէ որ սրա համար պետքա սիստեմավորված ինչ որ մի բան լինի, որ երևանցիներն էլ միակ բանը որ ուզում են կողիկ եւ մաքուր քաղաքում ապրեն։ Մենք հոգնել ենք քաղաքային իշխանության ասել շնորհակալություն, որ դուք ավլեցիք փողոցը, դա շնորհակալություն չի, դա նորմալ է, դա ձեր պարտականությունն է, դուք դրա համար ստանում եք աշխատավարձ, դուք պարտավոր եք անել սիստեմավորված աշխատանք, այլ ոչ թե քաղաքացիները զանգեն ասեն, դուք էլ ինչ որ խնդիր լուծեք, պետք է վերանայեք ձեր վերաբերմունքը, ասեք կանենք, դե վատա որ դա նույնիսկ կարգախոսի նման է, հա, ասեք կանենք, այսինքն մենք մեր անելիքը չգիտենք, դուք մեզ պետք է ասեք, Միացյալ Նահանգներ գնացին մեծ շուկով, հիշում եք ինչպիսի տոմսի գներով գնացին, ինչ նորամուծություն բերեցիք Երևան քաղաքի համար, այդ ծախսը հարկատուների գրպանի վրա, Երևանն ինչ օգուտ է բերել, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ձեզ ասեցին, որ պետքա փողոցներով հատել ծառերը, օրինակ ինձ շատ հետաքրքիր է այդ հարցի պատասխանը, որ այնտեղ բոլոր ծառերը համարակալված են, բոլորի մասին կա ինֆորմացիա, դա որպես գույք նստած է քաղաքի վրա, իսկ մենք ինչ արեցինք, եկավ ինչ որ իշխանություն, որոշեց, որ այս ծառերը պետք չեն, վերցեց այդ ծառերը հնձեց ներողություն արտահայտության համար, բերեցին ինչ որ անհասկանալի եվրոպական երկրներում մեծացած տնկանյութ, որը Երևանի պայմանների համար չի եւ չի լուծում մեր խնդիրները։ Հետո նրանք կգա նոր իշխանություն, կասի սխալ էին արել իրանք, ով է պատասխանատվություն կրելու այս սարսափելի վնասների համար Երևան քաղաքին։ Ոչ ոք։ Եվ գարնանային մյուս խնդիրը, որ ամեն դեպքում երևի թե ականատես կլինենք, անձրևներ կգան եւ Երևանի փողոցները ինչ որ աշխատանքներ կատարվել են այս ուղղությամբ, թե նորից ականատես ենք լինելու։ Գիտեք, վերջին ժամանակներ այնքան հետաքրքիր է, Երևանը դարձել է ոնց որ աղետի գոտի լինի։ Անձրևագալի ջրհեղեղներ են սկսում։ Մենք սկսում ենք ավրալ ռեժիմով պայքարել դրա դեմ եւ ասում ենք, որ աննախադեպ անձրև էր։ Ձյուն եկավ 25 սանտիմետր, մենք այն աստիճանի պատրաստված չէինք եւ չէինք կարող թեպետ նախորդին զեկուցում էին, որ ամեն ինչ արված է, մենք ամեն ինչ պատրաստ ենք։ Այն աստիճանի էինք պատրաստ, որ առաջին անգամ փակվեցին դպրոցները, տրանսպորտի կոլապսեր եւ մարդիկ ոտքով էին քայլում եւ իմիջիալոց ես նաեւ էջիս հանրայնացրել է, օրինակ Մոսկվայում, երբ որ մեծ ծավալի ձյուն է գալի մի անգամից, քաղաքային իշխանությունը հորդորում է սեփական մեքենաներից իջնել եւ նստել հասարակական տրանսպորտ, որովհետեւ հասարակական տրանսպորտը պաշտպանված է եւ վթարների հավանականությունը շատ փոքր է եւ անվտանգ է երթևեկելը։ Մեր մոտ ուղիղ հակառակն էր, մեքենաները տրանսպորտը կանգնել էր եւ մարդկանց ուղևորներին ասում էին իջեք, մենք չենք քշում, որովհետեւ վտանգավոր է, որովհետեւ վթարներ կարող են լինել եւ այլն։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք մեր քաղաքային իշխանությունը որ կողքից մի քիչ իրենց նայեն, անդիմադիրի հայացքներից ոնց որ նախկինում էր, իրանք կտեսնեն բազմապիսի խնդիրներ, որ ոչ անձրևն է փոխվել եւ այնպիսի անձրևներ են դարձել Երևանում անկառավարելի 25 սանտիմետր ընդամենը ձյան շերտը դա կոլապս է քաղաքի համար այսինքն եթե դու պատրաստ ես հարց լուծելու համար քո համար ամեն ինչն էլ կոլապս է լինելու եթե դու պատրաստ ես բոլոր հարցերը լուծելու համար քո համար մեկ խնդիր չի լինելու որտեվ դու ունենալու ես հագեցվածություն եւ դու կարողանալու ես քո աշխատակիցների միջոցով պրոֆեսիոնալ աշխատակիցների միջոցով որոնք այդ խնդիրները լուծելու են դու էլ ոչ թե բահը վերցնելու ես եւ գնալու ես սառուս ջարդելու ես դժվար եմ պատկերացնում առողջապահության նախարարին ով մայրապետի կարգավիճակում հատակի արյունն է լվանում չէ որ նա ավելի լուրջ խնդիր պետք է լուծի ինչ որ մի աղետին ու երկրաշարժի ժամանակ նա պետք է անի այնպես որ կազմակերպչական այդ ամենը այնպես լուծված լինի որ մայրապետը իր աշխատանքը անի բուժքույրը իր աշխատանքը վիրաբույժը բաժնի վարիչը ամեն մեկը իր տեղում եւ մարզերով կարողանա նենց անել որ բոլորը իրար հետ համահունչ աշխատեն ինչպես որ մեր լեննականում երկրաշարժի ժամանակ եղավ եւ խորհրդային տարիներում այդ ամեն ինչը կազմակերպվեց պետության դեռ մեծ պետության մակարդակով իսկ մենք մի ձյան մաքրման խնդիր չենք կարողանում լուծենք ասում ենք դա աղետ էր այդ 25 սանտիմետրը կամ անձրևը գալիս է չեն կարողանում
ջրատարները մաքրենք, քաղաքակարգի բերենք, կամ ծածկում ենք շինարարության ժամանակ, ասֆալտապատման ժամանակ, ինքներս այդ խնդիրը սկզբից ստեղծում ենք, հետո հերոսի կարգավիճակով սկսում ենք այդ խնդիրները հաղթահարել եւ պատմել, որ մենք այդ աննախադեպ բանը նույնիսկ քաղաքապետների չել եւ մաքրում։ Դա շատ վատ է։ Դա կազմակերպչական տեսանկյունից խոսում է, որ մեր քաղաքային իշխանությունը առաջին դեմքի մակարդակով պատրաստ չի աշխատանք կատարելու։ Նա այնքան վիրտուոզ պետք է այդ ամենը կառավարել, որ իր սենյակում նստած ուղղակի վիդեով նայեր եւ տեսներ ինչքան լավ իր բոլոր ծառայությունները, կոմունալ վարչությունը եւ մնացած բոլոր վարչությունները եւ համայնքային վարչական շրջանները այդ աշխատանքը այնպես է կահավորված եւ կատարվում, որ նա գոհացած լիներ, երբ որ 21-րդ դարում դույլերով ցույց են տալի աշխատակիցներին, որոնք ավազ են լցնում փողոցում, օրինակ Քանաքերձեյթուն վարչական շրջանում, դա աղետի մասին է խոսում, այսինքն մենք չենք հասկանում, որ 21-րդ դարում արդեն շուտվանից տեխնիկա կա եւ մարդկային գործոնը պետք է մինիմալ լինի եւ ամենաթանկը դա բանվորի ուժն է, որովհետեւ դա մարդ է եւ մարդը հարգանքի արժանի, այսինքն այդ ծանր դույլերով մարդիկ պետք է գնան եւ այդ խնդիրը լուծեն։ Փոքրիկ տրակտորներ կային Երևանում, ինչ եղան այդ տրակտորները ձուն մաքրող 2 հատեր, 20 հատեր, 100 հատ սարքեիք այսքան ժամանակվա ընթացքում, մեզ էլ ցույց տայեք, որ մենք այսքան ավելացրել ենք, չէ՞ որ այն ժամանակ 0-ից կայացվեց մի հիմնարկ, 0-ից աղբանություն եւ սանիտարական մաքրման համայնքային հիմնարկի մասն է խոսքը, եւ տեխնիկան գնվեց, եւ այդ աշխատանքներն էին կատարվում, եւ ես նույնիսկ հիշում եմ ավականունիստին ընդդիմադիրները, երբ որ շատ ուժեղ ձյուններ գովում էին քաղաքապետին, եւ նա ասեց դա գովասանքի չի, դա շնորհակալության հարց չի, դա նորմալ է, այսինքն դա ընթացիկ չէ որ մենք տատեից հետո երբ որ դուրս են գալիս շքանշան չենք տալիս բժշկին, որ ինքը այդ հետազոտությունը կատարեց։ Դա սովորական իր աշխատանքն է քաղաքային իշխանության համար, սա է աշխատանքը։ Մենք գլխավոր բժշկին անընդհատ շնորհակալություններ չենք հայտնում, որ ինքը կազմակերպում է աշխատանքը իր ծառայության մեջ։ Սա էլ հերթական ծառայությունն է, որը գրագետ պետք է կազմակերպվի եւ պետք է ձգտել այնտեղ, որ քաղաքային իշխանությունը եւ քաղաքապետարանում աշխատանքը այնքանով պատվաբեր լինի, որ մասնագետները ուզեն այդ տարած բանում ոլորտներում աշխատեն եւ որ քաղաքապետի համար մեծ պատիվ լինի, որ շատ լուրջ մասնագետներ են եւ այդ լուրջ մասնագետները ոչ թե միայն Հայաստանի Հանրապետությունում գովասանքի են արժանի, այդ մասնագետները միջազգային դաշտում տվյալ ոլորտում միասին համագործակցում են։ Դա է կարևոր, որովհետև ամեն դեպքում մենք ասացվածք էլ ունենք, չէ, հացը հաստուխին տուր, մի բաժին էլ ավել տուր։ Մեր բոլոր խնդիրները, որ մենք ունենք Երևանում եւ вообще հանրապետությունում, մեր բոլոր խնդիրները գալիս են մասնագիտական ապահովվածության բացակայությունից։ Տիկին Վարդանյան, մեզ հաղորդումը մոտենում է ավարտին, շատ կարճ կցանկանայի նաև անդրադառնալ հետևյալին։ Գազալցակայանների պայթյունը կարծես թե Հայաստանի Հանրապետությունում ինչ որտեղ ակտիվացել է կամ չգիտեմ ինչպես բնորոշ Այգաբանում վերջի դեպքը եղավ եւ ցավոք 3 տուրիստներից մեկը արդեն հիվանդանոցում մահացավ, որտեղ 50% ասացին, որ արիվածք էր ստացել։ Երևանում էլ կան գազալցակայաններ։ Այո, մենք ունենք գազալցակայաններ, որոնք որ բնակելի գոտուն շատ մոտ են տեղակայված եւ սա մշտապես վտանգ իրենից ներկայացնող մի հատված է, մենք երբեք չգիտենք որտեղ եւ որ վայրում ինչ կարող է տեղի ունենա։ Եվ սա էլ գիտեք, սա էլ նախորդողների խնդիրներն են, որովհետեւ քաղաքին վերաբերում են որպես իրենց սեփականության, անտեսելով բոլոր սանիտարահիգիենիկ նորմերը, անտեսելով բոլոր շինարարական նորմերը, որոնց հիմքում են դրված նաեւ սանիտարական պահանջները, չէ որ դրանք առանձին մի գիտություն ուսումնասիրում է, ինչ հեռավորության պետք է լինի, որ բնակչության համար վտանգավոր չլինի եւ այո, հիմա նաեւ ես տեսնում եմ, որ նաեւ փակում են այդ գազալցակայանները եւ շատ ավելի զանգվածային պետք է լինի այս աշխատանքը եւ պետք է ուղղակի բոլոր նրանք ոչ թե նախասիրություններով սրանը փակում ենք, նրանը չենք փակում, այլ զանգվածային այս գործողությունները պետք է լինեն եւ ուղղակի պետք է արգելվի բնակելի գոտիներին մոտ նման տիպի վտանգավորության ուրեմն սարքերը հաշվի առնելով նաեւ որ մենք ամեն դեպքում պետք է հիշենք որ երկրաշարժի գոտի ենք օրերս երկրաշարժ նորից եղավ եւ մենք երբևիցե չենք կարող հանգիստ լինել որ նման բան տեղի չի ունենա մենք պետք է նախապես աչալուրջ լինենք այլ ոչ թե միայն անընդհատ մենք հետևանքներն ենք վերացնում մենք պետք է հասկանանք որ մենք նախապես նույն այս տրանսպորտի ռեֆորմով մենք նախապես պետք է ռիսկերը կառավարենք, իսկ դրա համար պետք են մասնագետներ։ Իսկ մենք հնդածս ենք անում ամենը վիրահատության ընթացքում, այլ ոչ թե նախապես հասկանալով այս մեր հիվանդը վիրահատության, որ կմտնի
կենթանի դուրս է գալու այդ վիրահատությունից, ինչ կորուստներ ա ունենալու, այսինքն այս նախնական գնահատականը բոլոր հատվածներում, սա կարելի է էքստրապոլացիա անել ցանկացած ոլորտի վրա, մենք տուժում ենք։ Հարցերը շատ են, մեր ժամանակը սպառվեց, վստահ եմ, որ այս ընթացքում դուք կհետևեք իրադարձություններին եւ էդի հետ կապված եւ ընդհանրապես քաղաքի խնդիրների հետ կապված եւ մենք առիթ կունենանք կրկին այս տաղավարում հանդիպելու։ Շատ շնորհակալ եմ այսօրվա հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք մեր հաղորդումը, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։